Մամ ջան, ես քեզ շատ եմ սիրում։ Ու ինձ համար մեկ չի, թե դու ինչ ես մտածում։ Ինձ համար այդ շատ կարևոր է։ Վլադ Սեյդան չկա։ Ոնց չկա։ Ձեռես առնում Անդո։ Սրճարանից աննկատ դուրս է եկել։ Վերջապես բացեցիր։ Անհամբեր ինձ էր չէ սպասում։ Դու չես ուզում, որ ինքը քեզ սիրի։ Ան, պարզ հարց եմ տալիս, պետք է պատասխանես, կամ հա, կամ չէ։ Կլինի ասենք, որ հանդիպում ենք, հետո էլ ամուսնանալու ենք։ Այդ ընտիր տարբերակա, կհամաձայնվես, թե կվախենաս։